Valüses, Seyra Ragisler, Aysel Urachem, Bor Aranç Reklamanları, Aranç'a bazan Can Gıkıtlavim, Hayastani Meç, Amenin İra Baş, Yevcişli ve Ruzoh, Anserum Megum Meç, Şibidi Hosem, Şaderi Bir Desem, Vortum Peberiye, Taraper Uçunları, Çat Sermen Evaytmes, Reklam Esanu, Bays Bidi Hosem Yes, İlo Uçunları, Vor Anviceliyen, Alde Sagetçe Gigardzem, Vor Hosem, Amenin İra Baş, Yevciş, Kuşagoh, Giş Agengaloh, Kalagan ve Lüzapaniyet, İnçu, Orada vaske çok şabat araç. Yerek şabat aha vor menk bolor zırım nirum meç hayastani meç gülü seyik. Vor hayastani verçatak Rusakan campayın artan hıstak yev hroht hamarçak hantukun kaylero guvi aremut. Yev ankan uje eras propagandan vor yev bor yes gıcerindeyi arapagan mamulu yev miçaskayın mamulu nüm velu cümler neyin. Anas Cihan oraya eski hostovanim var. Bağma gaskadıca ısı yerevi peberin o kişme gıçapazantı, kişme zayraya ve kişme oradese iskabiyesi o lurç kaylar bilikan. Yev yerek şabat verçi hangart aziz ora var. Sifoniyen verçi hangart. İnş besmiş, ankan bir evs, Baron Vay Kasparyan'ı cüştük sega. Orada mer varça bedi, ambiceli pastor ovasa, menk boş menk vektor çenk pokat, çenk pokelu, ayt parna çenk gider vektorun işkin Esa vor popokhelu ardayn kagan uçan mek panchunin rusyo etmek aitbesi harser chunin gemek as kagan uçan vra bidi manak asi iro uçune garzem che desa ge chem khosir gol khosim vor fak vero bisen akteren baron vay kasparyan ad nich pes yega vor tuk aisin ke pastor ni temek bidi askanan kayastanı timenk askan jo ordalagan peber youtube channelin baron vay kasparyanin mastavor ves vor dev ammenen hastat atkhoski khosoner ink navsta Այդ ինչպես է որտուք ավելի ճիշտ կնահատեիք, քան թե այս բոլոր միջազգային մամուլը արդյոք չեն իմանար, չէ՞ թե ուղղակի մենք fake news-ի եւ անիմաս ռոպագանդայի նորին այդ հարթ վիճակի մեջ ենք։ Խնդրեմ հրամեցեք փայլուստես։ Բարև ձեզ, շնորհակալություն հարցազրույցի համար, այս հնարավորության համար ձեր ալիքին խոսելու։ Ես շատ պարզ պատճառ է այդ իմ պնդման համար եղել, պատճառն այն է, որ ես լավ եմ ճանաչում ռուսական հատուկ ծառայությունների գործելակերպը և լավ եմ ճանաչում այն, թե ինչպես են ռուսները կարողացել և կարողանում վերահսկել իրենց ազդեցության տակ գտնվող երկրները և քաղաքական գործիչներին։ Միայն այն փաստը, որ Փաշինյանը և իր թիմը կամ թիմի մեծ մասը եղել են և մինչև այժմ էլ հանդիսանում են ռուսական հատուկ ծառայությունների, եթե ոչ ուղղակի գործակալներ, իսկ նույնիսկ որոշ մարդկանց հանդեպ այդ կասկածը կա, որ նրանք հանդիսանում են ուղղակի գործակալներ, ապա գոնե նրանք վերահսկվում են այդ ծառայության կողմից, արդեն ինձ հիմք է տալիս պնդելու, որ Փաշինյանի որևէ հայտարարություն, որևէ այսպես ձևական խոսքեր կամ նույնիսկ ինչ-որ քայլեր ամենևին չեն վկայում նրա իրական մտադրությունների մասին։ Պարզ ասած, եթե Փաշինյանը բերվել է իշխանության Կրեմլի կողմից, իսկ կարծում եմ մենք հիմա դրանում ավելի ու ավելի համոզվում ենք, որ 18 այն ինչ տեղի ունեցավ 2018 թվականին, դա Կրեմլի և ռուսական հատուկ ծառայությունների կողմից լավ գրված սցենարի բեմականացում էր, որը փաթեթավորվեց այսպես Թավշյա հեղափոխություն անվան տակ, բայց իրականում դա հատուկ օպերացիա էր Հայաստանում իշխանափոխություն անելու նպատակով։ Եվ պարզ է, որ Կրեմլը շատ հզոր լծակներ ունի, կոմպրոմատներ ունի Փաշինյանի վրա, Փաշինյանի հանդեպ մեծ այսպես դավթարներ կան Փաշինյանի վերաբերյալ։ Ես հիշեցնեմ ձեզ, որ նա դեռևս 90-ականներից եղել է քաղաքականության մեջ, շփվելով այն ժամանակվա էլիտայի, ճակերտավոր էլիտայի հետ, հա, Լևոն Տեր-Պետրոսյան, Վանո Սիրադեղյան, Վազգեն Սարգսյան և այլն, հետո ընդդիմադիր իբր, ընդդիմադիր լրագրող է եղել, թերթ է ղեկավարել, թերթ է
խմբագրել եւ հետո 2007 թվականից 8 թվականից արդեն այդ մարտի 1-ի դեպքերից հետո ավելի ակտիվ դերակատարում է ունեցել, իսկ 2017 թվականին նա շատ հետաքրքիր ձևով հայտնվեց խորհրդարանում։ Մենք հասկանում ենք, որ Սերժ Սարգսյանի օրոք խորհրդարանում հայտնվելը այնքան էլ հեշտ գործ չէր եւ չէր կարող լինել պատահական կամ ինչ որ ժողովրդավարական ընտրությունների կամ ժողովրդի ձայների քվեների շնորհիվ, պարզապես Կրեմլը Սերժ Սարգսյանի ձեռքերով այդ թվերը նկարեց, որպեսզի Փաշինյանի ելք դաշինքը, որի մեջ մտնում էր Արամ Սարգսյանը նաև և Էդմոն Մարուկյանը, հայտնվի խորհրդարանում և ստանձնի իբր խորհրդարանական ընդդիմության դերը, և նրան սկսեցին աճեցնել հետագայում իշխանության բերելու նպատակով։ Սա պարզ հաշվարկ է, կարծում եմ պետք է միամիտ լինել, որ այս ամենը չհասկանալ։ Եվ այսօր իմիջիայլոց շատ հետաքրքիր օր է, հոկտեմբերի 27-ն է։ Մենք լավ հիշում ենք, թե ինչ տեղի ունեցավ 24 տարի առաջ այս օրը, և հենց հոկտեմբերի 27-ի դեպքերն են բոլորի աչքերի առաջ և ապացույցն են նրան, թե ինչպես է վարվում Կրեմլը ոչ հնազանդների հետ, ովքեր որ շեղվում են Կրեմլի գծից կամ դուրս են գալի Կրեմլի վերահսկողության տակից։ Պատահական չի, որ մեր հարցազրույցը այսօր է, շատ խորհրդանշական է։ Ես հիշեցնեմ ձեզ, որ հոկտեմբերի 27-ը տեղի ունեցավ այն բանից հետո, երբ Վազգեն Սարգսյանը այցելեց ԱՄՆ սեպտեմբեր ամսին և հանդիպեց ԱՄՆ փոխնախագահ, այն ժամանակվա փոխնախագահ Ալբերտ Գորի հետ, և արդեն բոլորի համար պարզ է, թե դա ինչ նպատակ ուներ այդ իրադարձությունը։ Հայաստանը մտադիր էր, Վազգեն Սարգսյանը և Կարեն Դեմիրճյանը մտադիր էին առնվազն, եթե ոչ փոխել վեկտորը, ապա առնվազն դիվերսիֆիկացնել Այո, Հայաստանի արտաքին և պաշտպանական քաղաքականության գիծը, և դրա համար նրանք վճարեցին սեփական կյանքերով և պատժվեցին Կրեմլի կողմից։ Այնպես որ, երբ որ մենք ասում ենք, որ Հայաստանը զավթված երկիր է, օկուպացված երկիր է, ֆորմալ առումով անկախ, բայց դեֆակտո զավթված և ինքնիշխանությունից համարյա զրկված երկիր է, մենք սա պատահական խոսքեր չէ, որ ասում ենք, և կյանքը բազմիցս սա ապացուցել է, հիմա առավել ևս մենք սա տեսնում ենք։ Այնպես որ Նիկոլ Փաշինյանը կարող է ներքին սպառման համար, հայ ժողովրդի միամիտ հատվածի համար հռոմի ստատուտ վավերացնել, Պուտինին քննադատել, La Repubblica-ին և Wall Street Journal-ին հարցազրույցներ տալ, ասել, որ ինքը խիստ դժգոհում է Ռուսաստանից, ՀԱՊԿ-ից և այլն, բայց գործնականում մենք տեսնում ենք, որ նույն Նիկոլ Փաշինյանը և նրա թիմը անմիջապես Հռոմի ստատուտը վավերացնելուց մի քանի օր հետո զանգում է և շնորհավորում է Վլադիմիր Պուտինի ծնունդը։ Բիշկեք չի գնում, բայց Բիշկեք չգնալուց առաջ զանգում է Պուտինին և ասում է, որ վեկտոր չի փոխի։ Քննադատում է ՀԱՊԿ-ը, բայց ասում է, որ ՀԱՊԿ-ից դուրս չի գա։ Քննադատում է ռուսական ռազմաբազան, բայց ասում է, որ ռուսական ռազմաբազայի հեռացնելու հարց չի դրվելու։ Այնպես որ ես կարծում եմ, որ միայն ժողովրդի միամիտ հատվածը և Փաշինյանի արբանյակները, որոնք իրենց իբր արևմտամետ են դիրքավորում, ինչ-ինչ սեփական շահադիտական նպատակներով կարող են փորձել հավատալ այս հեքիաթներին։ Մենք մեզ լուրջ քաղաքական ուժ ենք համարում և կարծում եմ բևեռ այդպիսին է, որպիսի հավատանք նման ֆեյքերին և սին խոստումներին։ Ի դեպ ասեմ, որ Արևմուտքը ևս արդեն հասկացել է who is Mr. Pashinyan և ինչ սուտ ասանի և մանիպուլյատորի հետ գործ ունի։ Եվ վերջերս
Ես հիշում եմ, որ Արա Պապյանն էր կարծեմ ասեց իր հարցազրույցներից մեկում, որ ԱՄՆ ազդեցիկ պաշտոնյաներից մեկը բառացի Փաշինյանի մասին ասել է հետևյալը. He lost his mind. Ինքը թռցրել է ուղեղը, խելքը թռցրել է, այսինքն ԱՄՆ-ն եւ Եվրոմիությունը, արևմուտքը արդեն որևէ պատրանքներ չունեն Փաշինյան անձի, Փաշինյան քաղաքական գործչի, Փաշինյան երևույթի վերաբերյալ, եւ կարծում եմ մոտ է այն օրը, երբ մենք կտեսնենք, որ Փաշինյանը կհեռացվի ասպարեզից, պարզապես պիտի սպասել հարմար պահի, իսկ այդ հարմար պահը գալիս է դատելով այն տուրբուլենտ զարգացումներից, որոնք սկսել են տեղի ունենալ եւ ուկրաինական ճակատում, եւ իսրայելա-պալեստինյան ճակատում, եւ Կրեմլի ներսում։ Կրեմլի ներսում եւս այո, սկսվել են շատ հետաքրքիր զարգացումներ։ Ես այսօր չէի ցանկանա փակագծերը բացել, բայց հետևեք զարգացումներին մոտակա օրերին, կարծում եմ մեկ շաբաթ, երկու շաբաթ հետո մենք ականատես կլինենք ռադիկալ փոփոխությունների։ Իհարկե, բարոն Կասպարյան, ես չեմ ուզում այսօրվա հանրավաճ գա, որ անոր սուսպենսը կողնա կամ վերցնել։ Իհարկե, ես հասկանում եմ, որ դուք երևի անակնկալ պիտի փոխանցեք ժողովրդին, եւ ես հասկանում եմ, որ այդ ժողովրդի իրավունքն է իրենց ազատության հարաբերական։ Բայց բարոն Կասպարյան, ասացիք, որ այլևս Եվրոպան հույսը կտրած է, արևմուտքը ամերիկան հասկացել է, որ այսինքն օրվա իշխանությունները անգայուն եւ հակասական, ինքնահակասող, այսինքն կոնտրովերսիալ քաղաքականություններ կխաղան։ Ասի բարձ է, բայց սակայն ես երևույթին Ֆրանսիան գտնե, որ Հայաստանին իհեջուկս Հայաստանի կամքին, այսինքն խոսքս իշխանության մասին է, պաշտոնական Երևանի իհեջուկս, որ չի ընդունում այս օգնությունը, ես երևույթին ուզում եմ ինձ օգնել, մինչև կայլեր գարնեմ, որ Հայաստանի օդը փակե։ Ինչպես կկնահատեք Ֆրանսիայի շատ այսպես ֆիրմ ամուր քաղաքականություն Հայաստանին պաշտպանելու, եւ այս արդյոք ծեր իհարկե ռազմական չեք, բայց բավականը փորձարու եք այս ռազմական օկուպացիա Հայաստանի օդը բագելու մեզի համագարտներ բիդի դրամանտրե։ Ուստայեմ բոլոր ժողովուրդն աս հարցումը բարձրանը գուզե։ Ինչքանով մեզի ադի գուժեղացնե մեր պաշտպանությունը քանի կսպառնալիք են։ Նախ ասեմ, որ Ֆրանսիան եւս գիտի ում հետ գործ ունի, լավ գիտի ում հետ գործ ունի, եւ նախագահ Մակրոնը առաջի հերթին հասկանում է, թե ում հետ գործ ունի։ Մի քանի 2 տարի առաջ կարծեմ հերթական խոսակցությունը ունենալուց հետո, հեռախոսազրույց ունենալուց հետո Փաշինյանի հետ, նա հեռախոսը դրեց եւ ձեռքերը այսպես բռնեց եւ գլուխը թափ տվեց, թե այսինչ մարդու հետ ես գործ ունեմ։ Ես կարծում եմ, որ այն փաստաթուղթը, որը ստորագրվեց հակաօթային պաշտպանության փոխանցման վերաբերյալ, այդ փաստաթուղթը ունի երկու ազդակ, երկու մեսիջ։ Առաջինը ուղղված է մեր ճշնամիներին, Ադրբեջանին, Ռուսաստանին եւ Թուրքիային, եւ ցույց է տալիս, որ արևմուտքը իդեմս Ֆրանսիայի լիևճորականությամբ տեր կանգնել, պաշտպանելու, այսպես ասենք, պաշտպանելու, սատարելու Հայաստանի ինքնիշխանության ու տարածքային ամբողջականությունը։ Սա մեկ, եւ երկրորդ ազդակը ուղղված է հենց հայ ժողովրդին, որտեղ մենք հիշում ենք, որ հայ ժողովրդի մի զգալի հատված ասում է, լավ, եթե ռուսը գնա, բարեմուտքը կգա, թե չէ, արդյոք արևմուտքը պատրաստ է մեզ օգնել զենքով եւ անվտանգության երաշխիքներ տրամադրելով, որն է այն վստահությունը, որ դուք ունեք, որ արևմուտքը դա կանի եւ որոնք են երաշխիքները։ Մենք ասում էինք, որ դրա համար Հայաստանը իհարկե պիտի հապկից դուրս գա, որովհետեւ քանի դեռ Հայաստանը հապկի անդամ է, լուրջ ակնկալիքներ ունենալ արևմուտքի կողմից զենքի մատակարարման չենք կարող, որտեվ հապկի կանոնադրության մեջ կան շատ լուրջ արգելքներ եւ սահմանափակումներ, եւ յուրաքանչյուր զենքի մատակարարում պիտի թույլ տրվի Ռուսաստանի հապկի կողմից, եւ այլ եւ այլն։ Էլ չեմ խոսում նրա մասին, որ նույնիսկ եթե այդ զենքը հայտնվի Հայաստանի տարածքում, առավել եւս հակաօթային պաշտպանության մասին եթե խոսենք, նկատի ունենալով հայ-ռուսական համատեղ հակաօթային պաշտպանությունը, ապա հասկանում ենք, որ այդ զենքը միանգամից կհայտնվի ռուսների ձեռքում, եւ այն բոլոր գաղտնիկները, տեխնոլոգիական գաղտնիկները, որ այդ զենքի մեջ կան, հայտնի կդառնան ռուսներին։
Հետևաբար հարց է առաջանում, արդյոք ֆրանսիացիները այնքան միամիտ են, որ սա չեն հասկանում։ Ոչ, միամիտ չեն, նրանք այս ամեն ինչը գիտեն, բայց այս փաստաթղթի մեմորանդումի ստորագրմամբ հստակ քայլ են անում հասկացնելու համար հայ ժողովրդին, որ այո, արևմուտքը պատրաստ է տալ Հայաստանին անվտանգային երաշխիքներ, միայն դրա համար պահանջվում է Հայաստանից ընդառաջ քայլ անել և դուրս գալ հապկից։ Առայժմ խոսքը գնում է ստորագրված փաստաթղթի մասին։ Առայժմ մենք տվյալներ չունենք, որ այդ զենքը գտնվում է Հայաստանում։ Եթե նույնիսկ այն գտնվում է Հայաստանում, ես կարծում եմ, որ ֆրանսիացի հրահանգիչները և մասնագետները կլինեն այդ զենքի կողքը, նախ այդ զենքը սպասարկելու նպատակով և երկրորդը պաշտպանելու և թույլ չտալու, որ այդ զենքը հայտնվի ռուսների ձեռքերում։ Այնպես որ մեր ժողովուրդը պիտի ահա խնդրեմ ապացույց, որ արևմուտքը պատրաստ է Հայաստանին տալ անվտանգային երաշխիքներ, փոխարինել Ռուսաստանին այդ դերում և նախաձեռնել զենքի մատակարարումներ։ Միայն կրկնում եմ, դա պիտի լինի միայն ու միայն Հայաստանի հապկից դուրս գալուց հետո, ոչ թե հապկին մունած գալու, քննադատելու, ինչպես Փաշինյանը, այլ կոնկրետ գործնական քայլ, հապկի անդամակցությունը դադարեցնելու, մինչև որ սա չարվի, որևէ լուրջ գործնական համագործակցության մասին խոսք լինել չի կարող։ Փաշինյանի օրոք սա չի լինի, Փաշինյանի օրոք սա չի լինի, հետևաբար երբ որ մենք խոսում ենք Փաշինյանին հեռացնելու մասին, մենք նկատի ունենք նաև այս հարցը, այսինքն եթե մենք ուզում ենք վերադարձնել Արցախը, մենք պիտի հեռացնենք Փաշինյանին, եթե մենք ուզում ենք վերազինել, հզորացնել մեր բանակը, մենք պիտի հեռացնենք Փաշինյանին, եթե մենք ուզում ենք զարգացնել մեր տնտեսությունը, մենք պիտի հեռացնենք Փաշինյանին, եթե մենք ուզում ենք զարգացնել մեր կրթությունն ու առողջապահությունը, պիտի հեռացնենք Փաշինյանին, եւ այլն, եւ այլն, եւ այլն, բոլոր հարցերը, ոլորտների զարգացում, Արցախի հարցը, Հայաստանի ապագան, Հայաստանի անվտանգությունը, նոր պատերազմների կանխումը եւ այլն գալիս հանգում են այդ մեկ հարցին՝ Փաշինյանի հեռացում օր առաջ, եւ այդ նպատակով է, որ մենք օգոստոսի 21-ից սկսել ենք մեր նստացույցը և կոչ ենք անում մեր ժողովրդին ակտիվ մասնակցել, որովհետև Փաշինյանին հեռացնելու համար պետք է, որ հայ ժողովրդի գիտակից հատվածը ողողի Երևանի հրապարակները։ Բարոն Կասպարյան, մի քիչ կարող ներքին ճակատին, մենք նկատելի է, որ Հայաստան Տաշինքը, այսինքն վերիվայրումներու վիճակ ունի, որ մեր օրվա Երևանի իշխանություններու նման անգայուն է իրեն բոլոր ընթացքը, հանգարդ դակնալով, այսինքն օդի նման վերելով հրապարակի մեջ սկսավ այս շարժումները և լավ մարդը հավաքեց, որ իշխանությունները պիտի փոխի, սակայն հանգարդ մարեցավ, արդյոք այս փոլոնալ ձեր կարծիքով, այստեղ երկու սենարիո կա, որ մեկը պիտի փորձենք հասկանալ, արդյոք ASCII-ը Ռուսաստանի հրահանգով ճնշումներ, որ Փաշինյանը ասել, որ խելոք կեցիր նայ Հայաստան Տաշինքը կշարժի, չէ՞ թե ASCII-ը նույնիսկ մեկ տադելախումբ ունի, որ մեր մեծ պրիմատրիջ Վլադիմիր Պուտինը կպրիմատրե, որպեսի ճիշտ է, որ իսկապես օրվա իշխանությունները մեզի հակառակ են, և ինձ իմ զինագիստներս իրեն թեմը կշարժեմ, այդպիսի մեծ ատմոսֆերը նորմը ստեղծելու համար արդյոք ինչ է կատարված, որտեղ ես իսկապես որքան որ կինոն գտիդեմ, բայց Հայաստանի կինոն գտիդեմ, չեմ հասկանալ ինչ է կատարվում, անգերդ ասած։ Դե, հասկանալու համար պետք է մի անգամից հիշել մեկ բան, Հայաստանը զավթված է։ Ես չգիտեմ, Պետրոս ջան, դուք որ թվականից եք հետևում Հայաստանի ներքին կյանքին, բայց եթե հիշենք Հայաստանի ներքաղաքական զարգացումները Տեր Պետրոսյանի օրոք, Քոչարյանի, Սերժ Սարգսյանի օրոք, ապա ամեն ինչ պարզ կդառնա։ 30 տարի շարունակ Կրեմլը վերահսկել է Հայաստանում ամեն ինչ, վերահսկել է իշխանություններին, վերահսկել է ընդդիմությանը, իսկ այն ընդդիմությանը, որը նա չի կարողացել վերահսկել, ֆիզիկապես ոչնչացրել է կամ հալածել է, քաղաքականապես հետապնդել է և ինֆորմացիոն բլոկադայի է ենթարկել, ինչպես հիմա անում է Բևերի վերաբերյալ։ Նույն Քոչարյանի, Սերժ Սարգսյանի ժամանակ ստեղծվում էին այսպես կոչված ընդդիմադիր կուսակցություններ, բավական է հիշել
Արթուր Բաղդասարյանի օրինաց երկիր կուսակցությունը, բավական է հիշել նույն Գագիկ Ծառուկյանի Բարգավաճ Հայաստանը, որը նույնիսկ պահանջում է Սերժ Սարգսյանի հրաժարականը, հետո Սերժ Սարգսյանը նրա գլխին բամփեց, ես Սերժի բառերն եմ հիշեցնում, գլխին բամփեց եւ Ծառուկյանը շատ խելոք վերադարձավ կառուցողական դաշտ եւ նույնիսկ կոալիցիա կազմեց Սերժիկի հետ։ Այսինքն սրանք մարիոնետներն են Կրեմլի եւ ռուսական հատուկ ծառայության աջ ձախ ձեռքերն են։ Ուրեմն եթե շախմատային լեզվով խոսենք, շախմատային տարբեր ֆիգուրներն են, որը Կրեմլը մեկին առաջա տանում, մյուսին հետա բերում, հետո այս մեկին առաջա տանում, այն մյուսին հետա քաշում եւ այլն, քաղաքական պայքարի ինչ որ պատրանքներ ստեղծելու համար, իլյուզիաներ ստեղծելու եւ իմիտացիա անելու, ժողովրդին մոլորեցնելու եւ իրական ազգային գաղափարներից եւ իրական ազգային ուժերից շեղելու համար։ Այդ նույն կոնտեքստում պիտի տեսնել Հայաստան դաշինքի գործունեությունը Քոչարյանի ղեկավարած։ Եթե հիշում եք 21 թվականի գարնանը ստեղծվեց 17 պլյուս ձևաչափը, որը ղեկավարում էր Վազգեն Մանուկյանը, այնտեղ կային նաև Քոչարյանի ղեկավարած ուժերը, դաշնակցությունը եւ այլն, նրանք պահանջում էին Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, նպատակն էր ժողովրդի ուշադրությունը շեղել բևեռից, որը զուգահեռ Մատենադարանում, հետո նաև Ազատության հրապարակում սկսեց իր հրապարակային պայքարից, նկատի ունեմ 21 թվականի գարունը, եւ հետո երբ որ Կրեմլի հրահանգով Փաշինյանը գնաց արտահերտ ընտրությունների, այդ նույն այսպես կոչված ընդդիմությունը ասեց, վերջ, փողոցային պայքարը վերջացնում ենք, հիմա գնում ենք ընտրությունների եւ մտան խորհրդարան։ Նույնը տեղի ունեցավ 22 թվականի գարնանը, հիշում ենք այդ լաոների շարժումը, Լևոն Քոչարյան, դաշնակցություն եւ այլն, էլի արվում էր Կրեմլի հրահանգով Փաշինյանի թիկունքը պահելու, Կրեմլը երբեք Փաշինյանին հերացնելու խնդիր չի դրել եւ չի ունեցել, որովհետեւ Փաշինյանը բերվել է Կրեմլի կողմից եւ պահվել է Կրեմլի կողմից Պուտին-Լավրով պլանի կյանքի կոչման նպատակով, եւ Փաշինյանը հլու հնազան սպասարկել է Կրեմլի այդ պլանները եւ սպասարկում է առայսօր։ Եվ նույնը տեղի ունեցավ այս ազգային կոմիտե կոչված, այսպես կոչված ընդդիմադիրների հետ արդեն այս տարի։ Հիմա միգուցե, արդեն հիմա միգուցե Կրեմլը հասկանալով, որ վիճակը արդեն խառնվում է հենց Ռուսաստանի ներսում, ինքը խնդիր ունի Փաշինյանին հերացնելու եւ ասպարեզ բերելու արդեն իր ուղակի ենթակայության տակ գտնվող մարդու, որովհետեւ յուրաքանչյուր Կրեմլի գործակալ ունի իր միսիան, ունի իր ժամանակային առումով իր ժամկետները, եւ գալիս է մի պահ, երբ Կրեմլը որևէ գործակալին փոխարինելու խնդիր է դնում, որովհետեւ այդ գործակալը արդեն սպառում է իր պոտենցիալը, ինչպես մենք դա տեսանք Լևոն Տեր-Պետրոսյանի օրինակով, որը էլի Կրեմլի գործակալն էր, բայց որը արդեն սպառվել էր ժողովրդի համար եւ նրան պետք էր փոխարինել Ռոբերտ Քոչարյանով, հետո Սերժ Սարգսյանով։ Հիմա գալիս է այդ պահը, որ Փաշինյանը սպառված է արդեն եւ Կրեմլի համար, եւ Արևմուտքի համար, եւ հայ ժողովրդի համար, եւ Կրեմլը ուզում է քայլ առաջ անելով թույլ չտա, որ Փաշինյանին հերացնի Արևմուտքը կամ հայ ժողովուրդը, եւ Փաշինյանին իր գործակալին փոխարինում է մեկ այլ ավելի հավատարիմ, ավելի կանխատեսելի գործակալով, եւ կարծում եմ, որ Անդրանիկ Թևանյանի հայտնությունը Ռուսաստանի առաջի ալիքի հաղորդման մեջ հենց դրա վկայությունն է։ Չի ստացվելու, նորից ասեմ, որտեղ շաբաթը ուրբաթից շուտ է գալու, եւ այն զարգացումները, որոնք մոտ շաբաթներում տեղի են ունենալու Ռուսաստանի ներսում, Կրեմլի ներսում, թույլ չեն տալու, որ դանեն, եւ հայ ժողովուրդը թույլ չի տալու, որովհետեւ հայ ժողովուրդը արդեն կուշտ է Կրեմլի գործակալներից 30 տարվա այս հալածանքից, այս զավթումից, այս գաղութացումից, այս թալանից, որը Կրեմլը կատարել է Հայաստանում իր մանգլավիկների ձեռքերով, առավել ևս Արցախի հայաթափումից հետո, 44-օրյա պատերազմից հետո հայ ժողովուրդը արդեն հասկանում է, թե ինչ չակերտավոր դաշնակից է եղել Ռուսաստանը եւ ինչ դավաճանություն եւ սերիկայություն է արել Ռուսաստանը իր այստեղի խամաճիկների ձեռքերով։
Baron Kasparian, իմ վերջին հարցում ես out of context։ Մենք անանես ենք վերջերս չեմ գիտեր դել ռունիկ, նոր տեսակ երևույթի մը դրկական մենք նախ ասեմ որ Հայաստանի մեջ անանես ենք, հայ ազգի մեջ ընդանուր անանես ենք, վերջին անգամ սկսած մի մեզի կարոզել հայ ազգի համար ընդանավես խորտ մերժելի ամսի կապարնե որ եթե ասի 50 տարի ասես բիրկի մեջ եթե արդասաները մեګه հաստատ շատ վատ կվերապրեն գոնե խոսում փարոյաբես այսինքն իհարկե բռնուճի մասին չեմ խոսում սակայն այսօր շատ հանգիստ դարձած է հեշտ դարձած է Հայաստանի մեջ աբասկային մեր ասկային հասկացողություններու խորտ կապարներ եւ ահավասիկ ավելցավ այս նոր երևույթը թրկական ասկային ժողովի նախկին անդամ Գարո Փայլանը հանգարձ եկած է եւ մեզի իմաստության տասեր դալու եւ սկսված է այս խաղապարները որ սկսած են շատ կա որ հայերուն դե մեղատրեն որ հայերը չափանդուցած են ակահեն ծայրայեն եւ շատ եդակրական վտանգավոր բառը շատ հանգիստ կորդած հայկական ալիքի վրա էր գարձեմ ասա որ հայերը արցախի արձով այս բանը օգտագործ մաքսիմալիստ էին որովհետեւ իրենք շատ մահանջեցին մահանջեցին անկախություն փոխանակ բավարարվելու ինքնավարությամբ Չեմ գիտեր դա աս մարտը լսած է Սումգայիթ ինչ է չեմ հասկանալ ինչ դրա բանուճամ ինչ որ մեզի է Հայաստանի մարզին կպատկանի մենք մաքսիմալիստ ենք մեր իրավունքները որ Ռուսաստանը այսինքն նվեր դա ուրիշին մեր անգամ մեր մարզին մի վերամիացումը իր մայր հողին Հայաստանի անաչե անգախություն դարձած է մաքսիմալիստ չեմ գիտեր դա լսած որ երբ որ ազերիական բանակը Ստեփանագերտ մտա ինչ պատահեցավ եւ ով է արտարածուց ասած որ ոչ մի բան չի գա խնդրեմ Ինչպես կգնահատեք Գարո Փայլաներու այս երևույթը։ Գարո Փայլանը իր այս գործունեությամբ, իր այս հայտարարություններով, ելույթներով այն ծառայություններն է մատուցում թուրքական հատուկ ծառայություններին, որոնք նրան խնդրել են մատուցել այդ ծառայությունները հրանտ դինքի ճակատագրին չարժանանալու համար։ Եվ ես կարծում եմ միայն այն փաստը, որ Գարո Փայլանը, որը որ թուրքական խորհրդանում խրոխտ կեցվածքով թուրքերի կողմից սպանված հայ մտավորականների նկարներն էր ցույց տալի հայոց ցեղասպանության բարձրացնում, բայց չարժանացավ հրանտ դինքի ճակատագրին չսպանվեց, չոչնչացվեց, նշանակում է որ այդ մարդը ցավոք սրտի արդեն հավաքագրված է վերբովկա եղած է թուրքական եւ ինչու՞ չէ միգուցե նաեւ ռուսական հատուկ ծառայությունների կողմից եւ պատահական չի որ Հայաստան գալու ժամանակ նա անպայման հանդիպում է Լևոն Տեր-Պետրոսյանին սա էլ պատահական չի եւ հետո առաջ է քաշում Լևոնիզմին բնորոշ թեզեր հայերի մաքսիմալության, իսկ մաքսիմալություն ոչ մի թիզականություն նկատի ունեն, եւ ես անկեղծ զարմացած էի, երբ լուսանկարներից մեկում տեսա Գարո Փայլանի հանդիպումը իրենց ազգային կամ արևմտամետ դիրքավորող որոշ հայ գործիչների հետ, ինչպես օրինակ Տիգրան Խզմալյան, Արման Բաբաջանյան, Ռուբեն Մեհրաբյան եւ Արմեն Հովանիսյան, Հրաչի Արզումանյան, կարծում եմ սա պատիվ չի բերում այդ մարդկանց հանդիպելու Գարո Փայլանի հետ, նկատի ունենալով այն վերջի հայտարարությունները, որ այդ մարդը անում է Արցախի հարցի, հայկական հարցի վերաբերյալ։ Պետք է հասկանալ մի բան, որ մարդկանց մասին պետք է դատել ոչ թե խոսքերով, այլ գործերով։ Եվ նույնիսկ եթե նրանք գեղեցիկ խոսքեր են ասում, պիտի նայել թե որքանով են նրանք իրենց կյանքով, իրենց անցած ճանապարով ապացուցել, որ այդ գաղափարի իրոք կրողն են։ Առավելևս, եթե նրանք սկսում են արդեն ժողովրդին համոզել Արցախի հարցում ունեցած մաքսիմալիստական դիրքից հրաժարվելու է, ոչ մի մաքսիմալիստական դիրք չի եղել, Արցախը Հայաստան է եւ վերջ։ Արցախը Հայաստանի մաս է, Արցախը հայկական հող է, եղել է, կա եւ կլինի, եւ համաձայն պատմական փաստերի եւ համաձայն այն իրավական փաստաթղթերի, որոնց գոյություն ունեն ազգերի լիգայի որոշման Արցախի վրա, ինչպես Նախիջևանի, ինչպես Կարսի Էրզրումի, Վանի, Բիտլիսի, Թրաբզոնի վրա
տարածվում է հայկական տիտղոսը համաձայն Վիլսոնյան իրավարար վճռի եւ ազգերի լիգայի եւ Կարո Փայլանը չի կարող սա չհասկանալ պարզապես կրկնում եմ նա սпасարկում է թուրքական հատուկ ծառայությունների շահերը դիմացը ստանալով կյանք եւ անձնական անվտանգության երաշխիքներ ժամանակը ամեն ինչ կդնի իր տեղը եւ մենք կանցնեն ամիսներ տարիներ մենք ճիշտ գնահատականը գտանք Կարո Փայլանի նման այսպես կոչված ազգային գործիչների ամոթ Կարո Փայլանի Բարոն Գասպարյան իմ հարցերս ավարտած են եւ ունենք տարավին 7 րոպե սակայն ինձ թույլ տվեք ցեր անունից ալ եթե գիտուկ այսօր հայասկը որ հայաստան պատանգ է թույլ տվեք այս անգամ ես հրավիրեմ այսօր ասկային ժողովրդական բևերը ասկային շարժումը եւ իր շուրջը գտնվող ասկային դարերը անգամ եւս հանրավակ ունեն ազատ ազատության հրապարակ ժամը 17-ին է կարծեմ ժամը 7-ին 19:07-ին 19:07-ին Ես խնդրեմ այսօր ես հրավիրել ցեզի ամայման ներկա գտնվի իսկ եթե բարոն Կասպարյանը ոյեմ է պանոնի ավելցնելի խնդրեմ ունենք 4-ի 6 ռոբե ունենք ցեզի 10 տասը դե խնդրեմ հրամեցեք Այո ես անպայման ուզում եմ մեր ժողովրդին հրավիրել հանրավակի առավել եւս որ տեղի են ունենում ճակատագրական դարակազմի խիստ հայանպաստ ռազմաքաղաքական զարգացումներ մեր տարածաշրջանում եւ աշխարհով մեկ առավել եւս որ մեր արևմտյան գործընկերները պիտի տեսնեն հայ ժողովրդին հրաπαրակում տեսնելու հասկանալու համար որ Փաշինյանը չի արտահայտում հայ ժողովրդի հավաքական կամքը Փաշինյանը չի ներկայացնում հայ ժողովրդին եւ հայ պետությունը եւ չի սпасարկում նրա շահերը առավել եւս որ այսօր հոկտեմբերի 27-ն է եւ մենք մեր հանրահավաքով պիտի ցույց տանք որ եթե 24 տարի առաջ հոկտեմբերի 27-ին բիրտ ուժի կիրառմամբ ոչնչացվեց հայ ժողովրդի ազատագրվելու կամքը, ապա այդ կամքը դեռ կա, այն չի վերացել եւ հայ ժողովուրդը հենց նույն հոկտեմբերի 27-ին 24 տարի անց վերահաստատում է իր վճռականությունը ազատագրվելու եւ դուրս գալու ռուս-թուրքական դաշինքի ճիրաններից։ Սա շատ կարևոր է, որովհետև Ամերիկայի եւ Եվրոպայի մեր գործընկերները միշտ ասում են show yourself on the ground։ Ցույց տվեք գետնի վրա, ցույց տվեք, որ դուք կաք, ցույց տվեք, որ մենք տեսնենք, որովհետև երբ որ մենք մեր մասնավոր հանդիպումների զրույցների ժամանակ ասում ենք, որ Փաշինյանը չի վստահում հայ ժողովրդի հարգանքը, վստահությունը նրանք հարցնում են, իսկ ոնց մենք դա պիտի տեսնենք։ Դա տեսնելու երկու ճանապարհ կա, ընտրություններ եւ հրապարակային ցույցեր։ Եթե ընտրությունները լինելու են 2026 թվականին, նկատի ունեմ հաջորդ ընտրությունները, ապա մենք այդքան ժամանակ չունենք սպասելու, որպեսզի ընտրությունների միջոցով ցույց տանք, որ Փաշինյանը չի վստահում, չի վայելում ժողովրդի վստահությունը։ Սոցիալական հարցումները ցույց են տալիս, որ Փաշինյանի ռեյտինգը իջել է միջև լավագույն դեպքում 13%, բայց որպեսզի դա տեսնել ընտրություններից բացի, նաև կա մյուս ձևը, դա հրապարակն է եւ հայ ժողովրդի ներկայությունը հրապարակում դա կցույց տա եւ մեր արևմտյան գործընկերները կկրկնապատկեն եռապատկեն իրենց ջանքերը Հայաստանին օր առաջ փրկելու ուղղությամբ։ Այսօր այսքանը։ Շնորհակալություն։ Բարո վայ Կասպարյան, շնորհակալություն կանենք, որտեղ դուք ասկային իշխանության ճագիրներն եք, իհեսցնեմ, որ ինքնուրույն է այսօր ասկային ժողովրդավարական բևերի խորհրդուստի անդամ, բարոն վայ Կասպարյանը, բարոն Կասպարյան, ձեզ ողջունեմ եւ շնորհակալություն կանենք։ Շնորհակալություն, ես եմ շնորհակալություն։ Բեսցեմ։ Մերսի։